Ավելի քան 70,000 քառակուսի մետր տարածքում 5,000 նոր աշխատատեղեր ստեղծելու նպատակով Պատելյան եղբայրները հիմնում են նոր Soft City Business Կենտրոն։ Այն գտնվում է Պրոշյան համայնքի Գևորգ Չաուշ թաղամասում։ Շինությունները կառուցվում են ՍոֆթԿոնստրակտ և Fast Credit ընկերությունների աշխատակիցների համար։ Այս ծավալի համալիրի ստեղծումը կունենա դրական ազդեցություն, իսկ շուրջը ստեղծելով հետաքրքիր միկրոաշխուժություն տեղի համայնքի բնակիչների համար։ Անցյալ տարի Բադալյան եղբայրներ ընկերությունների խմբում մեր աշխատակիցների թիվը ավելացել է 1013 հոգով։ Եվ այժմ այն գերազանցում է 5000-ը։ Հիմա մեր ընկերությունները գործում են 5 նորքի 23000 քառակուսի մետր տարածք ունեցող մեր գրասենյակում, որն արդեն չի բավականացնում։ Հենց այդ պատճառով էլ մենք նախաձեռնել ենք աշտարակի մայրուղու Կովկաս համալիրի հարևանությամբ Soft City Business Կենտրոնի շինարարությունը։ Համալիրը բաղկացած է 4 մասնաշենքերից, որոնցից 2-ը ունեն եռանկյան տեսք։ Հայաստանում սա առաջին եռանկյուն շենքն է նման ծավալով, որի կերպարի ստեղծման համար առանձնացվել է 3 կարևոր հիմնադրույթ՝ յուրաքանչյուր հարկի և ընդհանուր մակերեսի հարաբերակցություն, տեխնիկական և հակահրդեհային անվտանգություն և շենքի ամրություն։ Այն ունենալու է 70,000 քառակուսի մետր տարածք, բաղկացած է լինելու մի քանի մասնաշենքերից։ Կառուցելու ենք 5 տարում և կահավորման ու տեխնիկական ապահովման հետ միասին ներդնելու ենք շուրջ 50 միլիոն դոլար։ Շենքերի տանիքներում տեղադրվելու են արևային վահանակներ, շենքի ճակատային պատուհաններն ամբողջությամբ էներգախնայող են։ Համալիրն ունի վերջին սերնդի հակահրդեհային անվտանգության, ավտոմատ ոռոգման և կենտրոնական ջեռուցման հովացման օդափոխության համակարգեր և ավտոմատ ոռոգվող կանաչապատ գոտիներ։ Շենքի կոնստրուկցիան նախատեսված է 9+ բալ երկրաշարժի համար։ Soft City Business համալիրը իր տեսքով և դիզայնով չի առանձնանում տարածքի ընդհանուր կոնցեպտից։ Իր աշխատակիցների համար հարմարավետ միջավայր ստեղծելու նպատակով նոր բիզնես կենտրոնում լինելու են հանգստի սենյակներ, նոր սրճարաններ, մարզասրահ և յոգայի դահլիճ։ Ընկերությունը հայտնի է աշխատաշուկայում որպես աշխատանքային հարմարավետ պայմաններ և մասնագիտական ձեռքբերումների լայն հնարավորություններ առաջարկող IT ընկերություն։